Դեղերի անվտանգության դիտարկումը առողջապահության կարևոր խնդիրներից է, որը պետք է իրականացնել մշտապես, քանի որ դեղի ստեղծման ժամանակ կլինիկական հետազոտություններից ստացված տեղեկատվությունը դեռևս ամբողջական չէ։ Անհրաժեշտ է նաև մշտադիտարկել դեղի անվտանգությունը շուկա դուրս գալուց հետո, քանի որ այդ փուլում այն կիրառվում է առավել մեծ թվով մարդկանց կողմից։ Արփիմեդ դեղագործական ընկերության գլխավոր նպատակներից մեկն է ապահովել սպառողին որակյալ, արդյունավետ, անվտանգ դեղերով։ Անվտանգության և արդյունավետության դիտարկումը կատարվում է դեղազգոնության բաժնի կողմից, որի գործառույթներից մեկն է կողմնակի ազդեցությունների և անարդյունավետության դեպքերի հավաքագրումը, ուսումնասիրումը, մշակումը։ Նույնիսկ ամենաարդյունավետ և անվտանգ թվացող դեղի կիրառումը կարող է առաջացնել ոչ ցանկալի ռեակցիաներ։ Իսկ ի՞նչ անել, երբ առաջացել է կողմնակի ազդեցություն։ Հայտնել Արփիմեդ ընկերության դեղազգոնության բաժնին, զանգահարելով թեժ գծին, լրացնել ընկերության կայքում առկա հայտագրի էլեկտրոնային տարբերակը կամ լրացնել հայտագրի թղթային տարբերակը։ Հայտագիրը լրացնելու համար անհրաժեշտ է պարտադիր նշել տեղեկություն հայտագիրը լրացնողի մասին, տեղեկություն սպառողի մասին, դեղի կողմնակի ազդեցության կամ անարդյունավետության նկարագիրը, տեղեկություն կողմնակի ազդեցություն առաջացրած դեղի մասին, կողմնակի ազդեցության ելքը, լրջության աստիճանը, նախկինում դեղը կիրառել եք թե ոչ, դեղի դադարեցումից, կրկին կիրառումից կամ դեղաչափը նվազեցնելուց հետո կողմնակի ազդեցություն դիտվել է թե ոչ։ Հաղորդագրությունը ստանալուց հետո մասնագետների կողմից կատարվում են բոլոր անհրաժեշտ գործողությունները դեղի կիրառման և առաջացրած կողմնակի ազդեցության միջև պատճառահետևանքային կապը գտնելու համար։ Այնուհետև հայտագիրը ուղարկվում է Դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոն, որտեղից էլ Ուփսալայի մոնիտորինգի կենտրոն, որտեղ հավաքագրվում է աշխարհի բոլոր կետերից ստացված տեղեկատվությունը։ Ինֆորմացիան մշակելուց և ստուգելուց հետո կարգավորող մարմինների հետ համագործակցելով դեղի ներդիր թերթիկում կատարվում է փոփոխություն։ Այսպիսով, միմյանց հետ համագործակցելով և պահպանելով ինֆորմացիայի տարածման այս շղթան, մենք նպաստում ենք դեղի առավել անվտանգ կիրառմանը։